Ոնց է, ինչի Լեոն չի պատասխանում։ Բայց ու չես կարող այստեղից գնալ, գիտես։ Մինչև որ քո ետևից չգա։ Իմ ետևից չեն գա, թողեք գնամ, ես մանկատան երեկա չեմ։ Սարքել ես գլխիս։ Ինչ։ Ասում եմ, կարաս սրատակից դուրս գաս։ Ալո։ Պիտի գնամ, որովհետև Վովի կյանքը վտանգված է։ Հակառակ դեպքում ինձ տեղից հանել չէր լինի։ Օրենքին հավատում եմ, ուղղակի ինձ համար շատ դժվար այդ սուտ-սուտ մունքը։ Բայց ինչի սուտ։ Իրականում ինքը ինձ բռնյուժով չի տիրացել։ Դու չափերդ անցնում ես, իսկ ես հազիվ ինձ զսպում եմ, արև։ Խփի, ում ես սպասում, խփիր, ցույց տուրով ես դու։ Իսկ ես երեխաները մեղավոր են, որ այստեղ են հայտնվել։ Իսկ դու ո՞ւ դարձարվելուց հետ այդպես խոսես։ Թե որ տղա ես այդպես կարծում ես, քեզ կարող ես նման բաներ թույլ տա։ Ես ձեր որդու հետ չեմ, ես նրա կինն եմ։ Ես կվիրավորվեի, եթե իմ գլխի համար մեծ փող առաջարկա չլինեի։ Կներես։ Հասցե ծնվածները, այսօր, Armenia TV-ի եթերում։